l'initiation, une fois que moi, une fois gestionnaire, on part à Brest, aș pasti n-amar, vor de voie mec adiciuni, vor un tradanut una, ce zi, zanot îl va. Ce? Cone mer, aș pani usa norner. Nu, aric mă ciuni, vor chignam te ninger ortarun, să închelție, că o vincerație. E în tarabes, am un nerchelan, budam. Ce? Անուններ գտան, Մեստրոպ Մաշտոց, Մեստրոպ Մաշտոց, Սահակ Պարտև, այսպես մետ բաբաներպես, անուններ են, եվ ընտարաբես, անոտ պասին շատ պան չենք կիդեր, մա ուշտեղ էր հավարապար ուշը ավելի պաներ կիդեր, մեր նվադակը ուրան այստեղ, տալ է, 5-րդ մինչև 12-րդը, այսինքն մինչև կրելու քյուդեն, լավացյոր լավավետ, մինչև Գրիգոր Նարեգացի ներալիակ մեջ ենքրին։ Ուրեմն, եթե ավելի կարողանանգներ, ավելի հեռու լալ գարելի էր, որդև ես չատ պիրուզեի, որ նեին նաև միշնատարու աշուղները, այն պանանցեղցները դիպոյտ, կի ու ապխելը 12-14-ին այն պանանցեղցները, որոնք տարվես աշուղ գսենք, պայտ խորքի մեջ աշուղ չեն ադոնք, այլ կրող պանանցեղցները, պայց մեր ձրակիրը թուլ չի դար, որ ամպող չայքրագանությունը ունենք, պետք է գնանք հինգեն մինչև 12 և այլ տարերը։ Անով, ինչը սել է կրագանություն, մենք իմա մենք կրագանություն գսենք լիտերատյուրին։ Հասպետուլ է լիտերատյուրն ասեր կրագանություն։ Բայց հիդերուկով ադիկը լիտերատյուրն հիրկեր է, որ այս շրջանը ուսում նասիրեն, գծեն մադենակրություն, մադենակրություն գծեն, եվ չեն ասեն կրագանություն, եվ որ գծեն մադենակրություն, որնակ Ապեղյանը իր հայ կրագանության բակնության կիրկի կիրկը գործ է, հայ հին կրագանության բատմություն, իտուա դո լոսյեն լիտերատյուր ավմենի է, բայց կրագանություն բարը Ապեղյանի գործի մեջ նոր իմաստով գործացված է, ոչ դե հին իմաստով։ Հիները, հիներուն համար մադենակրություն ինչ ասեր մադյան կիրկ։ Եվ կիրկի կրություն, ասել է կրբածը, որան հիներում համար կարիվոր կրբածը լալն էր, եվ աջավ իրենց կործած են տարձված ման, որինակ կրապարի մեջ կսեն, ասեն դիզը, ասեն կիրըց, սեպը կերկվա, կիրերը գսեն, սեպը կիրկերը գսեն, սել է իրենց ամար կիրկի կաղապարը կա, ամպայման կրագանության կաղապարը չի կա, եսրակ, եվ ուրեմն հաջախ իրենք սուրպքիրկը անգամ սուրպքիրկ չան ասել, մեր լավիվը սուրպքիրկը իրենց ամար կիրկն է, կիրկը և մենք իմա կիրկը պարը խոշոր կգրենք, մեծ կգրենք, կլխակիրով, միշտեր իրենք երկամը տեքստերում մեջ գսեն, ասեն կիրս, պետք է հասկնակ սուրպիրկը, որոն այս է պանը, այս է հիներում մոտ, ուրեմն հիները չունին կրագանություն կաղապարը, կիրկերը կան անշուշտ, բայց կաղապարը չի գա, կրագանություն կաղապարը նույնիսկ Եվրոպայի մեջ ուշ է,
Gaitnavi dasnio dasno tarerun. Hyper concept, hyper hans. Ուրեմն, եւ ուրեմն մատենակություն, եթե որ գսեն, ուրիշ բան մնալ գա այնտեղ, ծերքով կրված է, մատ, ծերքով կրված է լալն է, քանի որ ժամանակին քիրով ծերքով կկրեին, եւ որ ուրիշ սկրելու ծերք չունեն, եւ ուրեմն ադիկա կերտա կրելու մատերիալ կողմի, այսինքն կոնկրետ բանի կերտա. Եվ ուրեմն հիներ մոտ կա շատ ծորաբոր կերպով կրբածին եւ խոսվածին տարբերությունը անթո լոալ էլեկտրիկ ինչ որ կսեն բանավոր եւ կրաբոր ուրեմն ամենայն դա է որ քիրքը հիներ համար սուրպիկն է քրիստոնեության միակ Քիրքը սուրբ քիրքն է, որ հայերը կոչեն աստվածաշունչ։ Աստվածաշունչ բացել է, որ աստուծո ներշնչումով կրված քիրքը։ Ուրեմն, եւ հինարունքով ես գա շատ կարևոր դարբերությունը։ Ինչ որ Ներսի քիրքը եւ ինչ որ Թուրքի քիրքը, այսինքն ինչ որ էզոտերիկ է եւ ինչ որ էգզոտերիկ է։ Էզոտերիկը ինչն է։ Ոչ թե քաղցնի բաները, էզոտերիկը այն բոլոր քիրքերն են, որ դերապերին սուրբ քիրքին։ Գամ դերապերին եկեղեցին։ Հետևաբար կապված են կրոնքին։ Հոգևոր։ Հետևաբար ի՞նչ։ Հոգևոր գրքերը։ Հոգևոր, այո։ Անոնք որոնք ինչ այն բոլորը որ վերաբերվում է Թուրքիին, ծեսին լան անոնք արարողություններով, ադոն փաներ չեն, որ օրինա դեռնան ձեզ քիրք բարը սայնիստը կամեն քիրք բարը քիրք սելֆլորիա դա քիրք քիրք քիր քիրը կրբաց բանն է ամբիկվի է բոլորը դեռ թե կրբաց ն է թե անորակյունքն է բայց քիրքը օգնագին է սելոպլոգիա եւ քիրը սելոժենիտիվ նո ակուզատիվ ակուզատիվ ուրեմն հայցականորովն է օգնան ուրեմն գա ուրեմն էգզոտերիկ եւ էզոտերիկ հիմա ստարկերությունը ինչու համար է որտեղ քիրքերը բամ չեն որ ամեն ինչ ծերքը գլա հինագունքով քիրքը միակ շատ կրված քիրքը սուրբ քիրքն է ամալ աբեդարանները աբեդարան այսինքն եվանգելի անոնք է որ շատ կա որտեղ ամենընտանիք ձեր ունենա գամ այդ քիրքը որ շատ կգործածվի եկեղեցին մեջ իսկ աստվածաշունչը նա բիբլը գիտեք աստվածաշունչը 39 հատոր է Հոշոր անե քրատարան է։ Քանի քանի հատոր 39 39 լիվխա սեսեն, չէ՞։ Այո, բանը։ Բանը ծնանտոց, քիրտոց եւ այլն, այսին ամեն մեկը եթե առնեն, ունի 39 հայկական աշխարհունջ։ Ներա էգզոտերիկ, էքսոտերիկ։ Ինչպես էգզոտերիկ, էքսոտերիկ։ Էգզոտերիկը տուրսինն է։ Էգզոտերիկին պրակտիկա։ Որը Էզոտերիկները կվերաբերին այս կրոնքին, հավատին, արարողություններում եւ այն բոլորը, որոնք կգործածվին եկեղեցին մեջ կամ անոր շուրջը։ Իսկ էգզոտերիկ քիրքերը անոնք են, որոնք կվերաբերին ինստիտուտներում, ճանա մաթեմատիկ, թվաբանության քիրքման, կացակիրքման կամ ինչպես ջար պատրաստել ջարերը այսինքն ինչ որ կսեն հրետորություն հրետորությունը փամմեն որ կրնան սորվին եւ ուրեմն ադիկա էգզոտերիկ փամմեն կապորինա բակություն բակությունը կբատկանի անտալուր քիդուտիա այսինքն մշակույթին
ամեմատկը նա պատմությունը գիտնալ, բայց էզոտերիկը, էգզոտերիկները ոչ։ Հիմա, աս երդարպերությունը գարեմոր է անոնաբար, որ մյուս կողմ է, աս կնշանակեք, թե քիրքեր այնքան շատ չեն։ Այսինքն, ամեն մարդ, չի կարող տալ քիրքը առնել դունը բերել գաշտալ, ատվանակոյություն չունի, հիմա կվաբերես հիմա քիրքերը այլևս մեր դունը ու կամ հավեր, որ մեքենան պանան։ Միշտեր այն ամեն, քիրքերը շատ քիչ էին։ Այսինքն հասկանալի կդարձանա ինչու համար, նախ, օրինակ, էզոտերի քիրքերը շատ կործացվ էին, ուրեմն շատ պետք էին, ամեն եկեղեցի պետք է ունենար Աստվածաշուն, Ջաբեդարա եւ այլն։ Եվ հետո գամած գամածի ես սկսան նարեկ պիտի ունենար, Ձիսական ուրիշ քիրքեր պիտի ունենային, այդ քիրքերը շատ էին։ Բայց մյուս քիրքերը, պատմություն, հրեդողության քիրքեր, ճարեմ քիրքեր, աստկապան, աստերդության քիրքեր շատ քիչ էին, որտեղ չէին կործացվեր։ Եվ անոնք ուրեմն հետս է դեր ժամանակի ընթացքին, երբեմն մենք մեր պատմությանը մեկ հատ օրինակ ունենք, երկու հատ չունենք։ Հասկանալի է, օրինակ, երբ որ գսենք, որ հին բան խորենացի, չէ՞, խորենացի են քանի օրինակ կա, հին, ծերակիր, շատ չէ, հիները, անգևերջը, երբ որ արդախություններով շատ են, 16-17-րդ դարում շատ է սկսան տերստին կրել, կամ 1006-ի մեկ հատ, 1660 ատանք թվականին, 1669-ը, ինչու, որտեք 1066-ին քիրկը, էգզոտերի քիրկը է, եկեղեցին համար չէր կործացվեր, պետք չէր, ուրեմն չէր կոպիե չէր լար, նպաս կոպիե գրլար կամ ուրիշը, հետևաբար որոշ պատմիչներում կործե, քիչ է, դենց դին կրված է, ասկա կարևոր է, որտեղ քիրքը պետքի համար է, եւ պետքը եթե քիչ լա, չեն վերանորոգել, երբեմն ծերակիրը շատ հին է, դարի 300 տարի վերջ մեկը ետ կառնա գրծը կրի, հելոյալ գսե որ էջ կբացի, եւ պակաս կա ծերակիրի մեջ, ուրեմն այսինքն մաս կգազմե քիրքի կործացության խնդիրին։ Ուրեմն հայտնի է, որ քիրքը կապված է եկեղեցին, եկեղեցին ինստիտուցիոնն է, այսինքն հայ հաստատությունն է, որով մշակույթը կանցնի, հին մշակույթը պրոֆան չէ, այսինքն լայիկ չէ, այդ կրոնագյան է, և ատիկա շատ կարևոր է, փոխանցումի, այսինքն տրանսմիսիոնի պրոցեսուսի մեջ, փոխանցումի պրոցեսուսի մեջ կարևոր է, քանի որ եկեղեցին ինքը նյութ չեզոք չէ, չեզոք, չէ՞, չէ՞, չեզոք, չեզոք, արմեն ոք, մեկը չէ, ստո, մեկը չէ, մեկ, մեկ կողմին մուսիկանին չի բան, հատոր համար էյովը կրեմ, որդեր էյական պայի իժպտական ձեմ, ուրեմ, չէ զոգ, չի կնարումա եգրեցին, եգրեցին ինք գորոշ է, այսինքն ինք գնդրե, դրեկցիոն է գնդրե, ինչ որ պետք է փոխանցվի, ինչ որ պետք չէ փոխանցել, հետևաբար, երբ որ մենք 50-ասիրենք մեր քրագանության պատմությունը, ասել չէ, որ ուրիշ կործեր չենք չգային, թերևս կային, մեզի չեն ասաց, երբեմն անունները գան, երբեմն էջ մը գա, երբեմն խորակիրը գա միայնի, ուրեմն մեր գիծածը հայ քրագանության պատմության են, շատ արգացներու, արգացները պախած, ամկե մնացած պաները, որով կրնանք ասել, որ այո, շատ պան կա, պետ չատ այդ պան գորսվատ պետք է լա, եկ որ ու
Ուկրաինայի Հայաստանի քրաբերին հաջող առաջին գործերնին քիքեր հավաքել այրելը։ Եթե հայտուկներով քիքեր գավաքեին դա գայրեին։ Անդտանեին։ Ուրեմն ինչ որ մենք ունենք, անեն որ մեզի մնացածը եկեղեցին մնալով դնենք։ Եկեղեցին է որ փոխանցածը եւ քանի որ եկեղեցին գբահեր քիքերը առասարակ լայքները, այսինքն աշխարհականները, այսինքն ոչ գրողանականները ուշադրություն ենք, որ լայք բառը դներում կով չգա, այսինքն աշխարհական բառը չգա։ Ուրեմն ան որ հարուստ է, կամ այն ժամանակվա բանով տրամուներ ենթադրենք անի 1250-ին հարուստ մարդիկ կան, դիկրան հոնենց, շատ հարուստ հայմներ, եւ ուրեմն ինքը գտնա աբսպրել քիք, քիք ունեգում ատրամուդա, եւ կաբսպրել, որ քիքը կրի։ Այդ քիքը իրանավար գրլա։ Հիմա, ադոր համար մենք այդ ժամանակվան, հին շրջան համար երբեք չենք կնալ սխոսիտ պրոմիեր էդիսյոն, առաջին հրադարագություն, դեզյեմ էդիսյոն։ Հանի էդիսյոն գրնալ լավ, որ եվ ես միշ կզարմանան եպ որ գսեն, էդիսյոն պրինցիպալը, մոստես խորենացին, Քանի էդիցիոն ենք եղածել որ եթե կոպի դնեմ ես ար հարցուցած եմ քանի օրինակ կգրեին ամենաշատ ծերակ որ դեք եւ որ ծերակիրները մեկը դիկարտա քանի մոկի դկրեին ա դամ բլա աջկա եւ որ քանի մահաբե այդոն դարաբե դարաբե մեկ ծերակիր կա եւ մեկ քրիչ կնա հետո ուրիշ վարկաբլետ մա կուկա կսեր պատկրեր քրածը Եկեք որ նաև որ բար նախատացությունը մեկ տողը չի փակած որտեղ երբեմն քրածը դեն աչքը մեկ տող կծածկե երբեմն նույն բարը դեսնե վերը եւ մեկ տող բարը երբեմն նույնին դասնի հետո բար տողը կփախի ուրեմն այդ սրպակրողը կարևոր է երբեմն ֆերակիրներում մեջ քրված կլա վերը ուրիշ նշանով, ուրիշ քիրով, մենք էլ պատրվի։ Ուրեմն այդ ստուկումը, ինչ որ գսենք, վեր ստուկումը, կարևոր կործ, մնայ որ ուրիշ մեկը գնեն։ Բայց եթե մենք բանկերի մեջ անպայման վեր ստուկող վարտաբետ չկա, քանի որ եթե մենք բանկերի մեջ հոն անգամ լեզուն քիծող տիպը քիչ է։ Ուրեմն, քանի որ վարտաբետ կգնա քիտնալ Մուստերը պարզապես տես գնան։ Գիտեք, չեմ գիտեր եթե բանկն կացած է, հիմա էլ բանկեր գան, քանի որ բանկեր գան ու պարտավետները մեկ մասը ձեզ է գնե, ու դա տիֆելա լի սերեմոնի, մյուսը մեկ մասը ճաշը գեպե, մեկ երբ ու վարտաբե դալ, կես բանում, կիրքի կործերով, պոլորո կիրքի կործերով, չեմ սպարիր։ Բրան ասիկա հին է, նող չէ, քանի որ բանկերն մեջ անպայման հարյուրներով պարտաբետ չկա։ Պարտաբետներ ու տիպը սահմանապակ է։ Եթե արդեն նայինք մեր բանկեր, որ մնացած են, չէ, ապեր, բան, տապեր, Հյուսիսային Հայաստան, Հաղպատ, Սանահին, շատ մեծ բանկեր չեն, այն դեպը չէ կգնա 50-100 պարտաբետներ, որտեղ արդեն բանի խնդիր կա, այս պասը արդեն ծուցկուտա, որ այնքան շատ մարդ չէ դրնալ։ Ուրեմն այս բանական կյանքը, բանը, քիրքը գփոխան կրվի բանկերում մեջ։ Հաճախ սովորություն է ձել բանկերը համարը սարաններում պես էին, բայց այս բանը քիչ մի սովետական նյութենյան մեր տարածված կաղապարմն է, Տաթևի համարը սարան, Հաղպատի համարը սարան, տարչը ինչ որ ես գասկանում ինչ բանը կարևորը կրոնքի փոխանցումով եկեցին միջոցով կամ դին եւ ուրեմն եկեցին ունի իր քրակնի չտերը բարձր եկեցին չի ցկեր որ աշխարհական օրինակ սիրային բանաստեղծություններ երբեք եկեցին դի չցկեր որ արդյունքը բայց անշուշտ մենք պետք է ունենանք, քանի որ
ասինչ հարուստը ինքս ուզեի քիրքիրել համար ունենալ եւ անդեղ փանաստեղծ մգա որ քրած էի կքրել ու դա դիկա կանալ բայց այդ բանը քիքերը ունի անհատական նկարակի ցանկի վիդեո է ես ապստրեց քիք մենզի համար ասինչ փանաստեղծ եմ ենթադրենք ես ուզեմ աստաբուր երկեր ունենալ չէ եւ կքրեմ ենթադրենք այդ քիքի իմ աստաբուրի մեծ երկեր սկսնա ենթադրենք հասարակ վճարի դելլ որոն ազնաբուրի ինստիտուտները բանն է ազնաբուրի քիք մտնա որ մեջ ես իմ ապստրանքը սկսելա դա մոնտրացն է այսպես ավելի ճիշտ է գխորի ուրեմն քիքերը ինչ որ կարևոր է հին եւ նոր քրագանություն դարձնում այն որ քիքերը հոգի համար է հոգի բնության համար է եւ ուրեմն Անոնց նպատակն է ուսուցանել, ինստրուիր, էդիֆիե, երբեք պլեզիր էսթետիկի համար չէ։ Այսինքն քերակիտական հաճույք, այս առաջիկա ադիկը։ Մարդիկ քիրքերը կգարտան, կամ քիրքը կգարտային, կամ քիրքերը կգրվեին, հաճույքի համար չէ։ Դեռ ավս մտքի հաճույք մը գարտա։ Չի խոսվի այդ մասին։ Ավելի խոսվի հոգին բնության մասին։ Ներողություն, լավ, չի հասկացա, չհասկացա, certaines personnes riches peuvent commander des livres, non? Այո, oui, mais qui est-ce qui les écrit alors? Une copie est-ce qui les copie? Alors, օրինակ, օրինակ, Curie Match, pas mon gars. Բան վարտավետ մնա։ Եթե անոր գստեր արդա քրենզի ամառ ASCII-ը մեր ընդքին համար։ Եթե քյուրին մեջ նորեն բանաստեղծ մնա։ Ես հա դեմ տրամունին եւ հարուստ տղայաստանի մեջ այնտեղ հիմա կա վեսուսած է գնալ։ Կարմարս էր հայ բանաստեղծին որ քրեք երկերը ինձի։ Կա օրինակ ֆրիգին երկերը կգնար մեգը քրել իր համար։ Իր պետքին համար դի պուբլիկ չէ։ Հետո բապա այդ քիրքը տրամուդա որակիկա քրվել իրեն ամա։ Այո, բայց այն ժամանակ c'était pas l'archevêque. C'était pas Անդանեգան աշխիկ գնալ։ Անդանեգան։ Բայց ինչ որ հետա կթալման է։ Ժամանակի ընթացքում քիրքերը դամաստամալ ընտանիքները գետային բանկեր։ Ինչու՞ դամ եկեղեցիներն շուրջ։ Ինչու՞ գետային։ Որով է քիրքը ընդհանուր մտածիչն անի որ դեպքանի եկեղեցին քիքին գաբը եկեղեցի գոշվածի մեջ շատ քանի կարևոր է առանց իր փոխանցակության առնելը հսկծա հիմա նույնիսկ մենք քիրքերը ու դգտնենք մխիթարյան միապանություն բանկերի մեջ ընտարապես ցերակիները այնտեղ երկարատի նախքան մոդերատորներ ստեղծվի ուրեմն քիրքը քիչ մագապած է եկեղեցին եւ մի ցկտում ունի այնտեղ երթալու եւ որ ժառանգները լեզերի չի ժառանգները հարուստ մարդու առաջին եթե հայրը հարուստ է քիրքը լա որդին կբարի որդորները թորներ մալ եք դատրենք բարեցին հետո չորրորդ ծերունին արդեն քիրքը կվաճարեն երբեմն որտեղ քիրքը գրնա բանը արդուր դա քիրքը քիրքը տրամ բաննի արժեք ունի արի դուրգա հաճախ ցերակիներուն յետևը բաները կամ ֆենք դոկտյուներ դա եւ անոր մեջ դեսնի որ քիր ցերակի մը քնված է կամ կողծված է մեկը նորեն քնած է եւ ուրեմն քիրքի արուզախ կա քիրքի շուգադիվի չսեն հիմա կվաբեք քիրքը բաննը գորը արժեքավոր է Քամդակին լալուն ուրեմն մարդիկ ուզեն բահել իբը թե մատերիալ հարստություն թե հոգեոր հարստություն բայց ոչ հոգեգապանի հաճույքի համար եւ երկար ապեն նույնիսկ փանաստեղծը ինչպես Գրիգոր Նարեգացի երբեք փանաստեղծ չէր նկատ Գրիգոր Նարեգացին իր քրատի մեջ երբեք իրեն փանաստեղծ չսեր Քանաստեղ չէ, ինքը փանահյուս է։ Փանա, փանահյուս։ Խոսքերը հյուսերն են։
Pana, tisseur. Ah, oui, c'est. Ouais. Tisserand. Ah, oui. C'est. Prof, cuisson. C'est. Hiyov, gamboyov. Et tu pèses? Hi, gambo. Il m'a expliqué. Pour prendre un plus. Ah, oui. Pan a plus, ça l'est, pan, rose, tu es, rose, tu as un peu de tune, tu vois, hein? Plus, tu sais, tu sais. Voilà, mais qui m'a le cordaté par la tête. La tête par la tête, par là. La négative, comme le gars, mais la négative, il n'a pas par la tête, tu cordes. Çısı. Na negatif nöyiz ile nama kertok çısı. Kertok uruş parmanı. Kertok poetin havaşın bat elin o fil şırçanen erat parmanı. Kertok. Kertel. Kertel. Panastev skınışına gen. Atansiyon. Atansiyon. Panastev. Panastev. Ըստեղ ծողը սել է, այդ նարեգատին չի կորդատ է իրեն ամար, ինգը կորդատ է պանարուս։ Այդ նարեգատ, այդ կերտողը չի կորդած էր, որդե կերտողը այն ադեն կորդածվեր մի այն ոչ հոգևոր պանաստերծության, Ես սիրային պանասելություն ենք։ Նրանց անվանում ենք երթող։ Կասկնա, ինչպես։ Նրանց անվանում ենք երթող։ Իրենք կերթող։ Ինքը իրեն համար, նարեգացին համար, կերթողը այն պանաստերծն է, որում նյութերը աշխարհի են, ոչ կրոնական։ Քանի որ իր նյութերը, նարեգացին նյութերը կրոնական են, կամ հոգին կվերաբերին, ուրեմն ինքը կերթող չէ։ Բայց եթե պանաստերծը կրեր վահակնի մասին պանաստերծություն կրեր, այդ բարակրեն կերտող մի գրեր ակր։ Այո, որով հետև հետանոս գան աշխարհիկ նյութը, գամ օրինակ, եթե պանաստերծը նգարակրե գնոչմը և մեկում հաստանիքը, չէ, գամ սիրային պանաստերծությունը կրե անիկա կերտող գրլա, եթե պանաստերծությունը չունի սիմբոլիկ երկրորդ նշանակություն, հասկանա, վերջը ձեզ արիտը պիտի լա, եթե պիտի խոսին, ինչու պանաստերծները պիտի սկսին սիմբոլիկ պանաստերություններ գրել, այսինքն պանաստերությունը պետք է գարտակ իբը ոչ թե առաջին մագարտակը, երկրորդ մագարտակը, երբոր օրինակ նարեգացին կնգարակրել ինչպես մասի սեմ ցայլը գիչնեվար, վրան նստած է տամը, կարկը գա, կարկը ունի չորսանիտներ, վրան նստած է հացիման կգարձենք, և ուրեմն կարկը գկաշեն երիբարներ, ուրեմն այդ պանասերությունը, ամբեր մարդ կգարձե, որ այդ ժամանակվա հայ կյուղացինին սայլն է, որ գիչունել լերնեն վար, անալու մասից են։ Բայց այս տող պանասերության տաղը նարեգացին ես է, որ հա, ուշատություն, սայլին անիվը ինչ ուն է, աբետարանիչն է, չորս աբետարանիչն է, ուրեմն սայլը հավատության սայլն է, և հավատի սայլը գերտա ասվահաշունչի մեջ գա ադան սայլի պատկեր, ուրեմն վրան նստող ով է Քրիստոսը, և ուրեմն այնտեղ կան ծաղիկներ, որ կրված են, այդ ծաղիկները բոլորը ունին նշանակություն, խորհրդանշանները, հետևաբար երբ որ պանաստերծը, այդ պանաստերծը գվախնա, որ իր կրածը ընթերցող միջի չի հասկնա, ուրեմն քանի որ պանաստերծը ինքը էքզոտերիկ կգրեգոր, մի չեմ հասկնար դարբերությունը պանաստերծին և կերտողի, այն ժամանակ պանաստերծ չէին սերվալի։ Այն ադե, պանաստերծ պարը շատ չէին կործած է, հավայուսկը կործած է, կերտողը
Կերտողով ոչ կրոնը։ Այո, այո։ Պարաստեղծը բանը, բայց նարեգացին կովը, նարեգացին գիրեք, այնպեսի պարաբաշարմունի, որ նարեգացին երբ որ պոետը սելու համար երբեմն ալ գրծե էստեղծապան։ Այստեղ բարեն դեղ կփոխի։ Էլենոր Ֆիլիպանով բանաս, այստեղ ոչ թե բանաստեղծ, այլ էստեղծապան։ Ասենք բաներան։ Մի տարբերություն չի կա բանաստեղծին եւ կերտորին։ Ուի, պասկե լո կերտո։ Ամեն կերտո բանաստեղծ է։ Ամեն կերտո բանաստեղծ է, բայց ամեն բանաստեղծ կերտո չէ։ Ամեն կնա բանաստեղծ, մա բանանից էլ բան։ Այսինքն գրանագան կրել։ Ah, panasterzus, c'est un terme générique. Panahus, c'est Gronagan, Kronagan. Keto, Ashwaragan. Nuti, Nute gauche. Selon le système. Le monde séculier. Alors, vous avez du mal à comprendre? Juste que Kertel, ça veut dire quoi en fait? Kerto, c'est un terme d'origine hellénique pour employer, pour désigner le poète. Et il y a le sens de Kertel, travailler, arranger. Donc Kertel. Kertel est d'ailleurs, c'est l'équivalent du poète écrivain. Il y a dans Kerto l'idée que le poète écrit. Donc, le sujet, son sujet, c'est un sujet profane, païen ou non, mais en général, sujet profane. Panahus concerne les poètes qui sont ce qu'on appelle des spirituels, c'est-à-dire ceux qui traitent des sujets religieux et spirituels, donc religieux. Autrement dit, on ne peut pas dire « Geronagan Kertor ». On ne peut pas dire. Obligatoirement, il est chaud. Parce que là, c'est le grand panastère. Pour le dire, panastère, c'est un terme plus neutre. Oui, c'est générique. Oui, c'est générique. Le même Kouchag était un kato. Kouchag. Ah, il va. Kouchag est par la caméra. Il va. Kouchag est continué. Ah. Avec une tige de garde qui rôme pour panel. Panastertma vor kuchage, բայց այն չէ որ բողոք անունով Չոբանյանը հաքին panastertությունը դրած է։ Այն panastertությունները, որ Չոբանյանը դրած է իբր kuchagi անունով, kuchaginiarը չեն, չեն ուրիշ panastertը ու կորձեր են, ավելի, որտեղ kuchagi իբր panastert մեծ բանը չէ։ Հիմա, ուրեմն, այս ինչ որ սի, որ Կիրքերը ուրեմն կրված է հոգի համար, հոգին պրպության համար, միշտ հոգևոր նպատակներ ունին։ Եվ այս որև են կրպության, կրպություն մա, կանի որ չի կրվի մարդոց հաջույքին համար, անոր նպատակը ուրեմ միշտ նպատակ ունի, Կիրք մա միշտ ունի նպատակ մա, ուսուցանել, մարդիկը էդիֆիեն են, քիրություն փոխանցել։ Եվ ուրեմն անոնք կպատրաստեն մեզ, պրոպեդետիկ կողմ ունի, մեզ կպատրաստեն պրկության համար։ Ուրեմն, քանի որ արտիստիկ չեն, ատոր համար է, որ շատ հաճախ որոշ աստվածապաններ հին ժամանակ քիրքերուն հանդեպ վերաբախ էին ունենում, որտեղ քիրքը նույնիսկ այն աստվածապանները, որոնք բանաստեղծությունը վերլերժեին, որտեղ բանաստեղծությունը ինչ անալ լավ, նույնիսկ կրոնականը լավ, ականջին մեջ ցայներու գերտա, պատկերներու գերտա, եւ աստվածապանները կխուսափեին իսանեֆիեն պատկերեն, ռիթմեն, քերեցիգեն, նվակեն եւ այլն, անոն, բոլոր անոն, այն բաները, որոնք այս աշխարհին համը կբերեին։ Հասկա, անշուտ դասիկա
միայն որոշ աստվածապաններում կողպես է, բոլոր ամբողջ աստվածապաններ, ուրիշներ ալյան, որովհետև նա լեգացին է որպես է, պետք է գսե երեխային արջևը աման անկեղեցիկ երևի, որպես երբ որ անիգա պերանը դանինք, խմե մեջին լեղի է, վազը կեղեցիկ պետք է երևի, երեխան պետք է ադիգա, երբ որ խմե լեղի է մոտել մեջինը, որև էզոտերիկը լեղի է, էգզոտերիկը կեղեցիկ պետք է երևի, հետև ոպատ, պետ ասիկա տասերով տարում, տասերով, տասնմեկերով տարում, երբ որ ծեմբոլները կտարնան կարևոր, երբ որ ծեմբոլ գսենք կհասկրանք արդեն վիզիբլ է եվ անդիսիբլ, չէ, որ ծեմբոլը անեն, որ դու տեսնես, այն վիզիբլը անեն, որ մեկ ծեմբոլի մեջի եդևին են, օրինակ, երբ որ ախտամարդի վրա խաղող դեր կտգծեն, պան, ոչ է կտգծեն, այլ կտգծեն, չէ, խաղողը, պետք է գիտնաս ինչը, չէ, խաղողը կտեսնես, կեղեցի է եվ այնը, բայց, անի մի երկրորդ իմաստ, այսինքն բարդկերը սեմբոլ է, ունի իր երկրորդ վերին իմաստը, որը տեսանելի չէ, եւ որը պետք է գիտնաս, կամ զորվեցնեն, հետեւ ապար, տաս ախտամար, տաս տմեկ, տաս երկրորդար, այլևս սեմբոլները առաժեշտ կլան, որպեսի գրոնքը փոխանցելի ըլլան, կասկան, շրջում մըլա, որովհետև աստվածապանները գսեն մարդը, լոմը, էտնետ սամֆիբլը ըսկայում են, և մարդը միայն ըսկացողական ըսկացումներով գնապաները հասկնալու, և ուրեմն ադոր համար է, որ Քրիստոս, աստված Քրիստոս է հավ, մարդացավ, դյու սեսանքան է, դու էտ դիզիբլ, էտ պերսեպտիբլ ալոմ, ուրեմն նույն ձևով սեմբոլները, այդ մեր ճշմարտությունները պետք է որ ըսկայուն գերբով երևին, և որքան կեղեցիկ գերևին արդան ավելի կհմայեն, հետև ապար պատկերը պետք է շատ կեղեցիկ ըլա, որպեսի ճշմարտությունը մատ չէ լինա, ու այն գտեսնեք այս հանը, ամբիգվիտեն և փոփոխությունը, ըսկիզբը պատկերին, սեմբոլին դեմ են, հետո և նույնիսկ քրված պաներում տեղ է, հետո գաված կմաց, այս ուրեմն ինչպես թերակրեցի արդեն, կիրը, կիրկը հինգերորդ տարում և նույնիս տարերով, կանի որ եկրեցին հետ կապված է, երևույթմը չէ, որ տարածված է ամեն գոմ, այսինքն դեք չէ մտածել, որ Մեստրով Մաշտոցը և որ քյուրերը ստեղ ձեզ, ամբողջ Հայաստանը կրաջանաչ դարձավ, այսինքն իրքեր գրծան գարտավ, Հայաստանը մեծ երգիր, պաշնուված մարդերու, կաբարներու, հերավոր քյուղերում մեջ մարդիկը, ուր գետնան, նման կան որոշ քյուղեր կան, ու հայերը գրել գարտացող անպայման չի գա, ուրեմն հին երևույթ մնի արկա, հիմա առնենք, եթե գուզեք, ամեն կարևոր սկիզբը, սկիզբը խնդիրներ, սկիզբը հիմա հետաք ուշկետ մնալգա, որ ուզեի անդրատարնալ հիներունքով ինչպես կգոչեին մշագույթը, գրտությունը, կրված մշագույթը, հիներունքովը ասկա գորյունը գբակ խոսի այդ մասին, գորյունը երբ Մաշտոցին գյանքը գբակում ենք, գորյունը Մաշտոց աշակետը էր, և գրած է անոր կենսակրությունը, անոր կենսակրությունը երբ որ գրե, գսե, որ
Կորյունը մաշտոց է կներկայացնում է իբր մեկը, որ ստեղծեց հայոց կբրությունը, տպիր կբրությունը, հայոց կբրությունը ստեղծեց, կբրություն, կբրություն, բարին արմատը տպիրն է, տպիրը այս ծոր եկղեցին մեջ կգործածվի, իբր անոնք, որոնք կրոնական չեն ամբարվան։ Նո, որդան կան դյակ կրսենք երտեմը չէ, այդ անոնք ամբայման։ Սպիրները անոնք է, որոնք կնա երկել, երկողները։ Կամ օրինակ մոմաբարություն է դնեն, պուրվարը, որոնք ամբայման գրոնական չեն, այսինքն ուծված չեն, կանի որ գրոնական պանի մեջ, ինչպես կսեն, կարքին մեջ, տպիրներ ամեն է վահի պան մասը գազն է։ Ուրեմը տպիրները, հիմա մենք տպիրպար այդի վաստալ ու գործացենք, տպիրպարը գործնցուցած է իր հին իմաստը, իր ունքով տպիրը սկրիբն էր, սկրիբ, այն որ կկրեր, և Կորյունը գսեր մաշտոցինը մար, կամ մաշտոց իր աշագերտները գվարգե պույներքով, որպես գսեր սորվին հելենական տպրությունը, ուրեմ, մաշտոցը ինքը գհինն է հայկական տպրությունը, աշագերտները ուշտյակ գերտան ուսան է սորվելու հելենական, ինչ ասել է տպրությունը, լեզուն, ոչ միան, տպրությունը այլ ամեն պան, որ բուկը, որ պետքեր այնաբեն, հոգևոր մշագույթ, նյութերեն գիրություն, անշուտ նաև կլխավորապար լեզուն։ Ուրեմը տպրությունը կիչմա, եպ որոնակ է պանին ամար գսե, որ օրինակ Գորյունն գսե, որ մաշտոցը գսե զոմանս հաստորին տպրություն գարքեր, որոշ աշագերտներ ասորի տպրության, թրա այնպես մրա, որ հետևին ասորի տպրության, այսինքն ասորերեն գիտնալու, ասորերենի, ասորերեն էգող կրագանության ծանոտը լալու և իրարգին նաև գարենալ տակմանելու, տպրությունը ադոր գերտա, հետա կրագանը, եկ որ մաշտոցը գերտա աղվանք իր միսյոններում ընտարցքին, առակելություններ ունիք, իրեք մաշտորձը մեյմը գերտա Նախիչևանի գողմերը, հետո գերտա Հառոն, հետո գերտա Հուսիս, աղվանք կամ Վրաստանի գողմերը, և գսե, որ մաշտորձ տպրությունը գսե, ուրեմն այնտեղ եք որ գերտա, թակավորը տպրությունը ուր մեջ ունի նաև գրոնքը, որ գապված է այս կամայն մշագույթի։ Եվ պետք է որ հետո մաշտոց խոսինույն, Գորյունը խոսինույնիս արվետ տպրության, արվետ տպրության։ Ացկա պաներ են մեկ իր Աբրության աշուշ, մեկ պանգա, արդենքպարը դեմունքովը մեր ահ ինչանակությունը չուն է միայն, սե լեզա անժեներան, մեն լեզա պրատիկ, այսինքն մենք հիմա արվեստը գասկնանք, դրա գատրենք արհեստին, չէ, ես եմ արվեստը սելա, հիներունքովը արվեստը շատ ընտանուր կոնսեպտ մներ, որում մեջ գմտնեին ոչ մի այն կերեցի գարվեցները, այլ նաև պարզապես որինակ երկատակործը պետք է որ, երկատակործը պետք է կիտնա երկատի արվեստը, այսինքն գմետի է, արվեստի մեջ կա ուրեմ թե կերեցի գարվեցները,
Tayar mekfien. Pamba vorbe sorbiz. Vorbe si on a tiran machinel mon mort, mais qui est dans bon, une peste là. Savoir-faire. Savoir-faire et art. Pendant la mienne, c'est un arbeste qui m'est comme un connu. Ou alors, il y a pour que c'est arbeste de boutien, de boutien, de machin à gagner, crénou. Crénou, ta boutien. C'est crénou sur ville. Ou alors, ta boutien a gagné très miste, kerbat les humains. Et poche panavore. On a hier, corrucci, c'est panavore. Panavor tăbrutiun. Մենք օրնակ հաջողվում ենք ասել Panavor tăbrutiun, որտեղ որ դաս գնա լիտերատուր օրալ։ Գիտեք, լիտերատուր օրալը պարադոքսալ տոմն է։ Ինչ ասել է լիտերատուր օրալը։ Լիտերատուրը par définition քրբող է։ Փայտի մանկա խոսվի լիտերատուր օրալի մասին նեգատիվ ունին այն բոլոր բաները, որոնք չեն քրված։ Եվ հետո սկսացեն կրվի, ինչպես որ մեր սասունի սասունցի տավիտը, կապ շատ մա առասպելն է, որոնք հիմա եվ սկրված են, եվ շատ կիչ անգամ ադոնք շարունագեն մնալ Panavor, Աֆրիկայի մեջ կա, որոշ Հարավային Ամերիկայի երկիներում մեջ կա ավանդություններ, որ դակավին բատմողները շարունագեն ավանդությունը, նույնիս եթե Adonc kırbaz են, արդեն անկանման։ Ուրեմն տպրությունը կնշանակի գորինի մոտ, կրբացները, քիրքերը, ուսումը, մշակույթը, մեկ խոսքով, տպրութ, տպիրը լա կնշանակի քիդուն լա, քիդուն լեզվիմը, միշտ կապված է լեզվիմը։ Եվ անշուշտ հիներ ու մոտ ես ասիկավրեջ չմին պան մասենք, այն է որ ինչ-որ մենք կրադյանությունը գործենք, երբեք առանցին չէ, այլ դա միշտ կապված է ասպածապանության, թեոլոժին կապված է, լայն տեղաթյուր է դուժոր լիալա թեոլոժի, և նույնիսկ բատմակրությունը ունի թեոլոժիկ մասեր, պանաստերտությունը անշուշտ կապված է շարավանից է դինդատ ասվածապանության։ Ուրեմն, մեր հասկացած ձևով քրայդանություն հիները չունեին, իրենց ու ուժտակ կերտամներ։ Հիմա, երբ կսկսի հայ քրայդանությունը, երբ կսկսի։ Հինգերորդ տարում, եվ որ կիրեր ունեցան, սիկա մեր պանում է, ուրիշ լուզում չի գա, կիրեմ կիրո արնենք տվագան, չորձայրու, չորձայրու հինգ, ոնգում, աստ աջարյանին, աջարյանը, որ մեծ կիտնագան է, իր կիրկ մումին, որ գոչվի հայոց կրերը, եվ որ մեջ հիմա գան որ տասը դարի ավելի գերկ ուշ կտնեն, գան որ ավելի տասը դարի ավելի ինչու ասիկա, որով էդեր գորինա, որ թվագանները գուտա, գորինի այդ մասերը սխալա շատ է գսեն, եվ այլ եմ պայց։ Ինչու ամայն։ Ինչու ամայն։ Ուշտվարան հունալ գար։ Որով է դեմ պետ չեմ մենք հին շրջանի կործերը հասկնանք մեր այսօրվա կոնսեպտներով։
Մեր այսօր բա կոնսեպտները շատ զարգացած կոնսեպտներ են։ Եվ երբեմն այնպես կգնա, որ մենք չենք հասկանա ադունք, որովհետև մեր ծաղաբարները միտքի տարբեր են։ Ուրեմն, քիներու քյդը 4-4-5, անգեր վերջ։ Ուրեմն, ես այս բանին, այս բնումին, իմ համոզումս այն է, որ քրերու քյդով կսկսի հայ մագերատությունը։ Հայերենով կրբող արդատրությունները թերուկյուդը գենտատրեն։ Ինչպես պիտի տարտմանենք մադենատրություն։ Լիտերատուր անցյան պիտի տարտմանենք։ Լիտերատուր անցյան, պետ անցյան միտ կոլեկ դինենք ու բրան։ Պետ կարևորը այն է, որ հասկանամ, որ պրոբլեմը գա այդտեղ։ Ուրեմն, այսքան նշանակ է, որ հայերը 400-405-ին առաջ չունեին մատենագրություն։ Եթե քրական, եթե քիր չունեին, ասել է, որ քրված տեքստ չունեն հայերենում։ Հիմա հասկանում եք, չունեն։ Քանի որ երգար ապդեն, մինչև իմայալ, քիչ որ եթե փանակ ինտերնետը, կտեսնեք, միշտ կան մարդիկ, որ մենք 3000 տարի առաջ ունեինք քիր քրականությունը։ Կան, ասանք, 5000 տարի գտնողներ կան, ասանք, ավելի հին։ Որովհետև շատ կան նաև այն, որ ուրարտացիները արձանագրություններ ցկացեն։ Եվ քանի որ այս մարդոց համար ուրարտացիները հայեր էին, կամ հայերը ուրարտացիները ժառանգորդները, ուրեմն ուրարտական արձանագրությունները հայկական է։ Ուրարտական արձանագրություններ, որեմ ես մինչև հիմա չեմ գիտել, որ հայերեն կգրվի այնտեղ, որքան գիտեմ, ոչ։ Նույնիսկ ուրարտերենի մեջ եղած, ինչ որ գիտենք ուրարտերենին, փարաբաշխարի մեջ շատ քիչ հայերեն հասնող բառեր կան։ Ոնտեղը պամ մգա, գալվատ մգա, որ մեզ մեկ անդին։ Ամեն բարակայի այդ արդանակրությունները պատմատական դեղեկություններ ուտան։ Ուրարտական թակավորության մասին։ Ոչ քրական գործերը։ Ուրեմն մենք ադիգա նեգատիվի չափ ունենք։ Բայց ներողություն, բայց մեծով մաշտոց հայեր։ Հայեր։ Ուրեմն քիրերը ըսկերձել են առաջ ինքը գխրեր, ուրիշ լեցվով, ֆունայեն, ասորերեն, ուրեմն չենք չգան քրողներ, որոնք ուրիշ լեցվով քրացեն, բայց հայերեն մտածելով կամ ինչպես թուրքի հայերը թուրքական դարով գոգրեն, բայց հայերը չգա դան պան։ Չգա, ազատ պնդրված են, իտերջով Հայաստանի մեջ արձանագրություններ պնդրած են, որպեսի կտնեն, որ դամ ավելի ուշ կան ուշ տարերով կրված հայերեն կգրություն։ Չգա, ժամանալի է, հայերը չեն կրած ուշ լեզվով, հետո թրքերեն կրած են հայերենով։ Բայց չէ եղած հիմա, որովհետև պետքը չգար։ Հիմա արշալունի թագավորները Հայաստանի մեջ 380 թվականին քիր չունեն, հայերեն չունեն, բայց կգործած էին հունարեն, մանավանդ ասորերեն լեզվի կրվում։ Ասորերենը պարսկական գայսրության անգլերենի ինպես է դիմակված, ինչ շատ կգործածվեր իպր խուպան լեզու, հաղորդակցության լեզու, լադիներեն չեմ գարձեր։ Ուրեմն այս լեզուները խորենացին գսե, որ կրություններ գային գսե,
Pat ce se vor plezunero? Uramam hayatta yine kırbaç palerdayım. Pat hayere nov kırbaçayım. Hayere ner kırbaçsa çok gider. İma uş kıptı mı nerede? Ambok tarayım ki an hayastana yeter panemek. Arak sen altın. Doç mek beu mek hatse. Aysinka mek çok gider vor. Ay teher hayastan patmagan hayastan. Am ben ne gari vor getron ne? Aşkı şadı. Vor tanonin ne çıkıp ne? Kam abeli arak badyan şırçan getron ne bu mek yerde beu mek Leva var, dışvar e pavma, se geçna gam gerbe. Fui, çeha. Leva var, teşna gam, pan, ays masin dışvar e ese. Aykan adı, bu ben çün kayıtna perac, tekste, artan akrut filmler, forok gran dar peron. İma, ima, inçü bu zem aşkışadı, bu zem aşkışadı, hayot, kronagan, հետանոսական ամենը կարևոր գետրոններ են մենը, ավելի կարևոր կամ էչ միանցինյան։ Կարևոր աշտի շատը հայոց եկեցին հիմատրութպան դեղն էր, այսինքն նաև գրոնական գետրոնը։ Այդ գրոնական գետրոնի մեջ որ եմ մեկ տեղուն ուրիշ լեզվով կրված հայերեն արդանը, հայերեն կրվով տեքս չեն, կրող տեքս չեն չունինք, ուզվար է սել, մագան մարդիկ այո գերգար գվիճին, ապրամյան, հետո սավով, կիր պնգնի, որ կգոչվի նախամաշտոցյան հայքիր և կրչություն, Եվ օրինակ անինգա կխոսի օդարալեզու հայ քրագանության մասին, օդարալեզու հայ քրագանություն։ Լիտերատուր արմենիան դամ դոթոլան։ Ուրեմն այս թեմաները, որ քրագանությունը եղած է, որը գործված է, քանի որ Գրիգոր Լուսավորիչը եւ որ պատճառները կանտեց նաեւ հին կորձերը չնչեց։ Եվ առոնց միջև ուրեմն բանը, այդ կրող լեզուն, ուրեմն անոն կան պսեն, որ մաշտոց են առաջ, կիր կրագանություն գար։ Եվ Գրիգոր Լուսավորիչը, Գրիգորը անոնք անհետացուց։ Եվ երկրորդ բանը կա, Աջարյան օրինակ, ցույց կուտա, Աջարյանը խորի որ ամեն է ողջ միտք կեցված մեն, Աջարյանը այս բոլոր ինտեմ գսը, որ ուրեմն Կիրկմոնի հայոց լեզվի պատմություն երկրորդադորի մեջ, և նույնը մոտավորվես կարնե հայոց քրերը Կիրկի մեջ, գսը նույնը, նախքան մաշտոցը հայերեն Կիրկ քրագանություն չկար։ Երկրորդ թեմ, որ կարևոր է առաջնին կապված է, կրապարը հինգերորդ տարում խոսակցական լեզու էր, կրապար եթե դյունյան եկիտ պահլ է, ոսանք ենց եք, է առապ ինչում ասի եք մորդը։ Խոսակցական լեզու էր, ինչում շեշտը գտանի ասոր վրա։ Որովհետև գսեն, որ կրապարը այնքան գադարյալ լեզուն էր, ինգերով տարում, լալան գետեսի պախվետ, ոյս ենք եպցեք, կը սան պուվ է պաս էտխը ու լոնգ... Ույ, կիվի է տարիվե կմսան։ Կիվ կոնվնետ, նոտել, էկը կիվի ապե ու լոնգ կիվի եկրիվե, էկը պրոբավլման սետե ու լոնգ էզոտերիկ, էզոտերիկ, անդվոյե կրոնագան նեղում գողում է, կաղթնալեզու իմը պես։ Եվ կատարելա կործված էր իպր այդ, աս է նվադագը պանին եպ որ գսեր, որ կրապարը հինգերող տարում խոսակցական լեզու է, ասել է, որ արտիֆիցիել լեզու չեր,
Հոգևոր գերագանների կողմից ինչ որ կստեն դաջարներու հետանոսական դրոնքի ասենք բարդապի չենգին դրոնքի Մոքեն դրա այսինքն մոք Մոք չէ։ Չէ։ Չէ, մոքը… Բացկագանն է ավելի։ Չէ, մոքը սե լիմաժ։ Լիմաժ։ Մոքը չէ։ Մաստավոր անում ու նիմա գիտիկան միտքս, կները միտքս է այս անկերտայ գուկատում։ Օրնա, աջարյան դսե, որ ոչ մեկ… Հայերը քիր և քրագանություն ունեին, բայց մեծ չարսավ։ Այո, այո։ Եվ ուրեմն Աջարյանը, ճիշտ ասոր Հագարագը։ Հագարագը զսե, այո։ Աջարյանը գսե, որ մաշտոց են առաջ քիր քրագանություն չգար, երկրորդ քրապարը խոսակցական լեզու է։ Ուրեմն Աջարյանը գսե, որ ոչ մեկ արձանագրություն կա, որ հինգերորդ տարին առաջ ցույցտավ որ բացտե որ հինգերորդ տարին առաջ չկա, այսինքն մենք չունինք հայ տակավորներում ադեն, չգիտամ վերջին տակավորները արշակեն ադեն, արշակ, չկա կրված արձանագրությունը, ուրեմն դժվար է, ամենի ասած արձանագրությունները կամ հունարեն են, կամ ասորերեն են, կամ ուղարդերեն են Հայաստանի մեջ կդամ, գիտեք բզի կարտանախություններ, որ ասորերեն է, կամ բունար են։ Կնշանանգ է, որ հայերը, հայքիրը, ուրեմն, որտեր հուստեր է կսեն, որ հայքիրը գար ոչնչացված է, Գրիգորը ոչնչացուց, կամ ուրիշներ ոչնչացուցին, հետ որ եվ է մեկ դարի նգար չկա, դարմանալի չէ նույնիսկ հունարայն արտանումները կան, եվ ոչ հայրեն։ Մեր ուտյուն գնշանակի, որ հայրեն գխոսեին, կրապար գնային խոսի, բայց կիր չի գար։ Չեն կիրը, չեն կրը։ Հունագան կամ ասորագան մարդիկ գխոսին շատ մլեզուն է, երբ որ միրի կրել, անգլերեն կրել, հնդկաստանի մենք շատ տեղ է, մարդիկ հնդկերեն գխոսին, բայց երբ որ միրի կրել, անգլերեն կրել, որով է ինչպես ուսեն լինգվա վրանկան գա, որով փորինգով մենք կործացու տաշինք կգնքեին չէ, բարձինք ներում եվ այլը, տաշինք կգնում կվեր, այն լեզվով, որ երկին համար հասարագաց է։ Եվ ուրեմն հայերնով կրելու բետքը խորինվոր չեին ասկա։ Հորենացին ինկ անու գսե, որ հույն և ասորի կիրերով որդեպ հաջախ մարդիկ խորենացին եպ որ գսե կկրեն ասորի եպ այլեն, ենք կկարձեմ որ ասորերեն, հայերեն կկրեն ասորերենով, ադիկար չէ, եվ որ անշուշտ ասիկա չի նշանագեր, որ հայերը չունեին անքիր իբասանագան կրագանությունը սենքյան լիտերատյուր հողան, այդել չէ որ չունենք, իչպես պոլոր ժողովորդները մի բասանություն կեպով է, ռեսի օղո, ամեն դեսակ պաներ ունենք։ Հետաքրկական այն է, որ ամեն է պրոբլեմը, պրոբլեմը ստեղ զողը հորենացին է, կամ իր պանը կրխավոր նյութը, մարապած կատինան, չէ, մարապած կրած է
առաջին հայոց պատմությունը, որում հաները, որ մեր օգտված են խորենացին։ Եվ դրսեր, որ խորենացին բաղարշակ տակավորի ադեն մարապասը կրած հավակած է հայոց պատմությունը։ Թարգմանած է զայն հունարեն է։ Ուրեմն, ըստ խորենացին մարապասը ասորի մներ, տեղյակ, որ բաղարշակ կխրգե արշակի մոտ և այլ երկար պատմություն է, արաբարակայի մարապասին, քիրքին, քիրքը գործված է, մենք չունին, ինչ որ խորենացին գբատն է ատկա մնացած։ Եվ ուրեմն մարապասմը հայերեն կրած է, թարգմանված է հունարեն հայերենի, թե ասորերենի, որ տեքստը որում որիժինալը ինքնադիտ տեքստը պանը չէ մնացած, չնգարոլինակ է։ Ես խոյում, որ մորենացին գիտում շատ կհուրին է ասկետնին վրա։ Բայց, օրինակ, խորենացին գխոսի նույնիսկ, որ արշակ տակավորի ժամանակ, այսինքն խոյում ես եկ, գար ողրում անունով կուրումը, որ կուրումը, պանի, տաճարներու, հետանոս տաճարներու մեջ գրոնականները կոչվեին կուրումը, ասի մաստավոր համն է, չէ կրնար, այդ եկեղեցի երկար և ուսել, որ կուրումը գուզեն տեսներ, կուրումը, երբ ունեք կուրումը, կուրմեր ունեին նաև իրենց մեծավորները կրմաբետ, և արշատնին տակավորության ադեն, կուրմերը ունեին իրենց նախարարությունը, որտեղ գրոնքը գբատկաներ այդ նախարարության։ Ուրեմն, խորենացին դուդա անունը ողլբ անունով կուրմիմը, որ իպրտե կրած է կրմագան պատմություն, կրմագան, այսինքն նիտուա դե թամպլը կնանգսել, բայց չսեր իչ լեզվով։ Կարելի է միշտ պտացել, որ հայաստեղ մեջ կրող է, հաց է, այսին մարդիկ, որ կրել ու վարշություն ունին, բայց անպարման հայերենով չէ, որ դկրելին։ Ամեն անգամ, որ կրել պարեգա, սերջոր հայերենն է։ Այսպես պազմատիվ պաներ կան կրելու կրյուն են։ Մալաբան, որ գորյուն են դես է, պիտիկան կիմա, որ հայ գտանը բաշտոցը կրելու կյդի առաջին կրլինը, այս պատկություն կիրեք, չէ, ուրեմը, բաշտոցը գտան գրեք, գորյունը գտանմ են, որ առաջին անգամ, եվ որ պրոբլեմը գայտնվի մաշտոցը գերտա կավարները։ Եվ կտեսնե, որ ժողովուրդը չի ասկնար, կանի որ բետք է, որ այդ կավարներում մեջ առարողությունները ըլլային դատալով ավետարանները և ավետարանները այն ատեն կամ հունարեներին, կամ ասորերեն։ Եվ ուրեմն ժողովուրդը ողջ պիտ մեկ պետք է լար մաշտոցը սելով, որ լավ պիտ է լար, եթե այս պլորը հայրենով ադան։ Ամեն հատ է ձևով պիտի ադաստել։ Եվ ուրեմն կվերատարնա իտի առակենություններն վեջ, կերտա Սահակ կատորգոսը, այնաբեն կատորգոսը 403-ին ինքը գորյուն են չիշտ տվագաններ ուդա, պայտ պանը խաղթած է։ Երտացենք, 403-ին գուկա տակավոր Սահակ կատորգոսինքով, Սահակ պարտև կատորգոսը։ Ուրեմն Սահակ պարտևին էտ կխոսի, որը եգրեցվող պանն է, որոմն անիգա կմտացե� հարերը, որ գորյունիկը կործած է այս արիտոմ, որդը մեկ անգամ մեկ մտնեք այդ աշխարին մենչ, ուր այս խնդիրը կա։
Եվ կանդրադառնանք, որ այդ շրջանին ասիկա ոչ միայն ոգևոր խնդիր է, այլ քաղաքական խնդիր մնալ կա։ Քանի որ Սահակ Պարտևը ինքը իբր կաթողիկոս քաղաքական պաշտոն դեր ունի։ Եվ կանդրադառնա, որ հայոց թագավորությունը արդեն վտանգված է, Հայաստանը երկուքի պաշտպանված է և պետք է փոմը գտնեն։ Եվ ուրեմն Սահակ Պարտևը գսել է վերջին պաշտպանինքով, թագավորինքով։ Ուրեմն ասիկա առաջին հանդիպումն է, թագավորը Մաշտոցը և Սահակ Պարտևը, անոր կներկայացնեն խնդիրը։ Սպարշակը վարշը ներողություն։ Վրաջաբուկ թագավորը գսել ուրա, ես նոր իմացա, որ ասին չտեղը բանը պետք է անունը ինչ էր անունը։ Ուրեմն անունը հայկական անուն չէ։ Ոբշե վերջը գտնեք։ Ինչպես? Վերջը գտնեք է, վերջը երկու կա։ Այո, դա շատ քիչ բան է, հուսկալի բան է։ Ուրեմն անունն ալ միայն տարերը, որ ստեղ ստացել են բանը, ստեղ զուժած է։ Ուրեմն, ինչ որ է, իրեն թագավորը լսել, որ ինձի խոսվեցավ հայկական տարերի մասին և ուրեմն կներկայացնե այդ խնդիրը, երկու կգսեմ, մանավան կաթողիկոսը գսեմ, որ պետել կամ հետ քիրքը տարերը։ Եվ ուրեմն մեկը գուղարկեն Վահրիջանունով, ապացին, Վահրիջանիտ գսել, Վահրիջանունով մեկը դղրգեն, որ պարեգամ է այդ ասորի գղերագանին։ Այդ ասորի գղերագանին կպեր են պամերը, ինչ որ կգոչեն առաջ դարերը, այսին նա։ Չեք կիրեր ինչ են ադոնք, ըս երևիթին դարեր են։ Հիմա ասոր վրա կիտտագանները հոր ինած են, 29 դար է, 36 դար է, այսին ամեբարակայի առաջին փորձ մգնեն։ Եվ ուրեմն առաջին փորձը գտեպ է ըստ երևույթին, ըստ գորյունին երկու դարի։ Եվ գտեսնեն, որ երկու դարի դեջ այդ պենը պավարար չէ։ Եվ ուրեմն այս անգամ հիմա հետաքրական են, աստեղ արդեն պրոբլեմ նգա։ Ասիկա դեղի ունենա երրորդ տարին Վրամշաբուհի թագավորության, գսե գորյունը, երրորդ տարին Վրամշաբուհի թագավորության 403-ն է, 402, 403, Վրամշաբուհու թագավոր եղած է 399-ին, ուրեմն 403-ին երկու տարի Մաշտոցը պետք է աշխատանե աշակերտները, որպեսի հասկնա, որ թերված տարերը բավարար չեն հայերենին, ես չեմ ավարար ասում։ Անգարելի է, իրեն պես կիտնականման չի գրնար երկու դարի սպասել, կիտնալովար, որ հայրենին գբակսիր ասցայիները, ուրեմն երկու դարի չգրնարդա, պետք է լա երկու ամիս։ Որտեք գացեր ակիրիմը մեջ, օրինակմը, ուր գնշվի, որ այդ տեքստին այդ մասը ճիշտ այդ տեղը պամ մգար, ոչ է երկու, որտեք ինչ է կրապար հայրենի մեջ, որ հայրենը ունակ մեջ ամս, երկուս ամս, ասել է երկու դարի, չէ, ամս, ամս, ասել է դարի, երկուս ամս, ասել է երկու դարի, ամը դարին է, հիմա ամիսը, ամիս պարը մեջ, չէ պողպար, որ մեջ կրապարի մեջ երկուս, ամիսս, իտիս է, ուրեմն
in partabet terakidin meç gırna in gatırla yep gartak panı ardakra olur in halatı yer bu ամաս կկրե, փոխանցելու երբ ու ամաս։ Ես այս բանին ամոցային եմ։ Բայց, գիտեք, միշտ սրտակրելը, թերապիա սրտակրելը դժվար է, իրավունքում է։ Դա պետք է խնդրեմ գիտնամ։ Երբ ու ամիսը գալերի հասկանալի է, երբ ադոր ամար այդ անգամ մաշտոց, այդ դարերը գծկե, երբ գետա Հայաստանը դուրս։ Այս անգամ գետա Նորեն ասորիկ, ասորիկ ինչու գերտա, գերտակ մեկը չէ հարցուցան, որ ինչու մաշտոց գերտա դուրցերը, այդ կան ինքը չերքիտ է, դարերում ծայները, ծայներում թեմ դարեր թնելու չերքիտ է, թե պատրաստպաներ գպնդրելու, համանապար պատրաստպաներ գպնդրելու, կմտածել, որ միշտ Ադիգա տեղ մը պետք է ըլլակ, հետաքրական է այս պանը մտածումը, որ հայերը պետք է գմտածեն միշտ, որ մենք ունեինք և հիմա չունինք։ Այս կաղապարը ծերս մաշտոցի մոտ ալգա, հիմա ես կպործեմ, որ մաշտոցի մտքի մեջ մտնել։ Բայց սկուշ պետք է լարը։ Մաշտոցը գետա ասորիկ կանտի բին ասորին բարտավեքներում և անշուշտ իր նվադագն է կտնել բադրաստ այդ կուպենմը։ Եվ էտո անշուշտ չի կտնել բադրաստ այդ կուպենը։ Եվ այդ տեղ ինքը բիլի տեղճավեսը ստեղծե, կստեղծե։ Եվ հետաքրական է, գոնույն են դսե, որ ինքը իր ծերքով նշանակիրս հայոց կրծ, իր ծերքով։ Հորենացին դսե, ծերք մա պատին վրա կրեց, հետա թերպրագան է, ծերքը, ուրեմ, խորենացին գորին տեկստը գարտա, հանումցը սելում, եվ որպեսի կրելում դա աստվածային պանումը, լեկա հակտեղ, դու ատաբակ նող ժինդիրին, որով էլ էլ այնքան պացարիկ ստեղծումներ են, պետ ասի միան լսվող պանը կրելը միշտ կնգատրի պացարիտ կործնը։ Եվ որեմ այդ պացարիտ կործը մարդ ինգը չի գնարմել, աստված գնարմել։ Եվ որեմ այդ պարակային ադորամա գորինգը կործած է ինգը չս էր աստվածը ստեղծեց, աստվածադուր ուսել, աստվածադուրը ուսել չէ, որ աստուծո ծեղքով կրված է, բայց ժամանակի ընտացքին կրելու կրիդի դեսարանումը հայտնվիմը, ավանդ կիրքերում մեջ, երբ կտեսնեք մարդոց այսպես նստած հոգումի մեջ երկարը մտացե և մեկ անգ որ հին է գսել, որ մաշտոցը շատ աշխատեցավ, ասել է, որ գիտական կործ առավ, որ բեսի կարողանալ ծայները որոշել, ոչ միան, որդեր ծայները իրարու հետ հարապելություններ ունին, որդեր պարիմը մեր ծայնը կրնա պոխվիր, պետ արմադը չի պոխվիր, պարավաշվարը, արմատնելու համագարկը և այլ նարձին շատ մոտաներ, որ մենք չենք տրմել երբակայի։ Որեմ մաշտոց անգամ հավանապար դարերը որոշեց, նշաններ տրավ, այս անգամ գերտա կկտնե Հոպանոս անունով ույնմը, ույնմորը այսինքն հայերենի ալվ այպը, մուրարենի ալվանի է, կամ և այսպես, այնպես մարված է, որ հայերենի 36 տարերը և մուրարենի 28 ուրամ, 24 է ինչ է, դարերը կիչմա իրար ու ուգ հանտիվին,
բայց օրինակ երբ որ հայերեն ցայնը որ հունարենը ճունի, մաշտոց այնպես մտեղավորած է, որ երկու համակարգերի դարու համապատասխանեն։ Ուրեմն մեջ ավերծուցած է, ինչքեր վրացական այդ պուպենը դարբեր է։ Վրացական այդ պուպենը ինքը այն բոլոր դարերը, որ հունարենին համապատասխանեն, առանցին են։ Իսկ մնացյալները, որ հունարենին մեջ են, առանցին գրոցում են։ Այսինքն վրացերենի բարական են։ Հիմա գորյուն ենք ասել, որ բանը մաշտոցը ստեղծեց նաև վրացիներու այդ պուպենը։ Դետո ստեղծեց այդ աղբանից այդ պուպենը։ Անշուշտ մեր բարեկամ վրացիները չեն ընդունիր, արդեն հին այդ պուպեն ունեին, շատ լավ։ Եվ ուրեմն բայց քանի որ մաշտոց ստեղծած է նաև աղբանից այդ պուպեն, պրոբլեմ, աղբանից այդ պուպեն չի գա, երկար արդեն չի գա։ Վերջերս հայտնաբերեցին աղբանի լեզալան բանի, չէ, դրդեջացին, ազերիներու բաները, ինչ որ իրենք գցեն, իրենց նախորդներ, որոնք հայերուն հետ բաները, աղբանները և հայերը շատ մոտիկ էին իրանում էր, եկեղեցական հարաբերություններում էր, բայց աղբանները, աղբանները ունեին իրենց լեզուն, որ կոչվեր աղբանները, որ մինչև դասերորդար աղբանները, աղբանները մինչև դասերորդար ստերոցին կրքոր ձարձվեր հետո կամաց անհետա ձարձ է։ Ուրեմ աղբանք սեն է լայբայնում դիկոք աղբանք, աղբանները, աղբաններու հայերը, աղբաններու լեզուններով։ Ուրեմ աղբաններու համար ինքնալ այդ պուպենը ստեղծած է, բայց չի գա այդ պուպեն, քրված տեքստ այդ պուպենով, երկար ադեմ չի գա, ուրեմն վրացիները կսեին, ահավասիք սուդ է, որինը սուդ է։ C'est une invention. Hayera qui décrit ça. Parts. Et d'après quoi donner? Vratima. Qui dit que pendant si la image sur Sainte-Catherine dans le Rio. Sainte-Catherine une chatte hin, c'est la qui ne roule pas les punis. En port bahes me que d'atzen pour bahbat et yergar aden pan yedef. Je pense que c'est un bad, non, plus aden. Բայց երևը ծերակիրներ բաղած են, մոտավորապես 350 ծերակիր, հետո 70-ական, 80-ական թերաններ, ունչ ես կիրեն, չվես բադը պլած է, ես ծերակիրները մեջ տեղիլած են։ Եվ ուրեմն այդ ծերակիրներում մեջ, կտած են ծերակիրներ, հունարենով, վրացերեն, քանի մարդ հայերեն ծերակիր, բայց վրացերեն ծերակիրներ կան, որոնք կսենք մենք Palanxest. Palanxest e por text, mă, ce-am cear de, vă rog, uși text cărață. Vă rog cărbață, vă rog țărăne. Dacă cărbață, voci haierene, voci unarene, ahbanerene. Ahbanerene, abidaranin, masere. Urema, când am barza vezăse, vă maștă, corin, ce sub ce hozați. E por cărbață, vă, մաշտոցը ստեղծեց այդ պուպենը։ Ուրեմն հիմա աշխատանքներ կդարձվին, որ ադրի պերծանեն։ Ուրեմն աղբաներ են դարել ստեղծեց նաև մաշտոցը։ Եթոպիան, անկան գոնեմանին կիրոյան։ Այսատ լեզուներում, այդ պուպեններում մասնակետը չէ, բայց նմանություններ կան, նույնիսկ կիրտ մլուս տեսավ հայերեն բերութ, կանի ու դարի առաջ, և հերինակը գսել, որ մաշտոց հավանապար այդ պուպենը տեսած է, և ինքն է, որ անիգապ փոխարտված է հայերենին։ Գիտեք ինչ է, մեկ պանդան, ասոր որիշ ինչ է դա տեղությունը, կիտնալ որ դեղ է մարած է եվ այլը,
Çünkü çekiyor ya. Bu arada ne? Bu arada zivuç pes inçen tabeğe. Bu da kide ginçe. Yete yes naşan mağar. Çöy. Bu sen az kareci. Az kareci. Çöy. Yete tatlen. Yete berene az et. Çöy. Yete yete berene az sor. Guda p. Çaynin. Tamam. Çöy. Men asiga bezi ama asiga iye. Asi p. Çöy. Uramam, iete nu-i dară de cu, nu-i neșană, de cu orța zesta, pe pan, nu înțeleg, ori, nu sistem acest cu orța. Ați din insaniga. Partgeră din mine. Dacă nu înțeleg ce gă începe. Partgeră din mine. Cine nu-i neînce? Cine nu-i neînce? Ai zic că uși sistem mâine, vor cu orța zesta. Bă, cine nu-i neînce? Osti, ai scontir mereu, o ara cine am cam o speță. Miști. Araç şinen araç kuşmuga. Ya pandrela konsulte da kıkragan hem yani tıs atom anche. Şat heda kıkragan anche. Ama heda kıkragan hem te korun hiç keste. Kreu kudinan do. İr usutiçin, boşke masin. Ala var mı badak neren mega? Asin kreu kudin çuabarer. İr İnç zarakir geheda bu inter maştot kredi küdü. Ola, kredi küdü, kısınk bor, maştotu, uzer, bor, hayeri, kristoneyagan, havatkin, meç armadanan, asır, havatagan park. Hep, korunin adika çözer. Korunin meç yer bu diskurda, gönlüm de ser, yer bu panga. Bu da korunin tekstı, tüşvar tekst mi ne? Nakşat, Part hayran mı derder? Yeter mi nal? Hangar bantı gitsen? Şamana kim çatsın? Keş artakı bantı. Sıhhal ne şartkan? Ve de o gani gitsen var mı? Tere pokatın. Masterkan. Fakat tekstin meç, tekste miyak hayran tekste var bu kadar uğagi maştotsin te procent. Aysinken ano şaşçalangı maştotsin. Yemek kağıpar mı bunenak te Maştotsin hamar, damay tıbrotsin hamar, kirerin çeyin. Yev anort nabadagı miyayn kirkradan utyun daler. O da çünkü gizse bu, bana örnek baştotsi gizterdze gizse inçu gizterdze. Vorbesi zanon keratsane irenz. Hayrenin avantutunları. İlleza, yani kompela tabi, bu eloigne, bu les eloigne, amçadel, bu neman, de leur tradition, de la tradition de leur père. Yavadur aman ingi kordadze, ise illeza kerel, kerel kaptive. Les amener en captivité. I think, Kanıvar hayera etmemiz lazım. Çünkü neyin mesajı, iren zaman mesajı, kerele ahşeya, illeza ahşe, ala tradisyon de leur père. İren evvelde iren zaman, kolumun amar ahşom onu, pozitif. Pozitif be, ye boçte negatif be. Եվ իրեն համար էկզիլի ետա, այսին դարակրվիլը պոզիտիվ բալոր մնեն, որդև այդ ձևով իրենք ինչ-որ զուտ մատերիել է, ինչ-որ զուտ նյութերեն է անգեգը հերանան, ուրեն աստեղը գերելի կիրը, կիրը իպրե թոմը, որ նատյուրին պնության Եվ ասիկա կանի մանգամ գործած է, եվոր գսել իպատ ամճապ, ամճադել ի հայրնյած յուրյանց և անհիշատակ ծուցանել, եվ գսել որ այլևս որպեսի անում թատրին հիշել է իրենց հայրերհուն ավանդությունները։ Եվ էկսեսիվ կ Dar Kirilov,
Bekle hayere hinovin poche irenz jofat. Bekle de sen. Çünkü çok lezzetli bir şey. Il faut les arracher. Il faut les arracher à la nature qui les emprisonne. Hein? En on ta urisha charmant. Yep, pour les natifs, yep, pour haïr que gabé, haïot par contre, yep, pour que gabé non n'a habé, non pas même. Yep, pour les natifs, c'est pour haïr pana, haïk n'a habé de. Noi ne habedin jarankneren, չէ՞, թորկոմա, թորկոմա, նոյ հին վեցինգերով թե չորոց են ունտուն է, անգեր անոր որդին է հայգը, հայգը հայոց նախա հայրն է, ուրեմն խորքի մեկ նոյ է, կանի որ ասվարշունչին է, ասվարշունչի կլխավոր հայրերեն մեկն է, ուրեմն ինչ գրավ խորենացին, հայոց պատմությունը գաբեց աշխարի պատմության, մինչդեր այդ, մինչև այդ հայերը գավրեին անճատ, գրոնքն է որ, ավիտ ժիշտը խորենացին է որ այս գավը հաստատեց, մինչդեր ուրիշներ գավադային, որ հայերը ով են ծնած են, ինչ որ, մաշտոցը Ասի, ասվարշունչի տարկմանությամբ և ասվարշունչի տարկմանությունը երկու անգամ գլա, առաջին անգամ 404-405-ին համիճա ես վերջը, ուրեմն, երբ որ ինչպես որ խորենացին գսեր առակ, որտ է բետքեր, բետքերը միճա բես ընել, բայք է գիտնա, որ այնաբեր ասվարաշունչը մեկ երկ չեր, այդ ասվարաշունչը գդոր-գդոր էր, այսինքն, եթե գուզեք, առանցին կիրկեր էին, որոնք միացած չեին, և ուրեմն հետո միացան, ուրեմն այդ 39-ը հադորն է կիրկերը, գտարկման Սահակ պարտևը ինքը բիտի նորեն տարկմանել իր պրեգավարությամբ, դա 431-ը, 436-ը. Առաջ տարկմանությունները երբ են դեղ են առաջին տարկմանությունն են հետքեր դա։ Առաջ տարկմանությունը 404-405 թվականներին։ Ինչպես առաջ թարգմանությունը տեղի ունեցել 404-405 թվականներին։ Այո, մոտավոր է, այսինքն ամբողջապես բանեն դեր։ Այո, կրելու կդեն դեր եւ հավանաբար ասորերեն թարգման ասորերեն։ Հավանաբար ասորերեն արածեն եւ թարգմանածեն հայերեն։ Հավանաբար դեսեն, որովհետեւ ինչու՞։ Որովհետեւ այդ առաջին թարգմանությունը մասեր մնացած են մեզի, կանի որ երբ որ ասվարշունչի երկրորդ թարգմանությունը եղավ, ադիկա այլևս կորձացվեցավ ամեն դեղ, և այդ հին թարգմանությունը անշուտ լմանք չէ մնացած, կանի մը կլուխտ է, օրինակ պանա երկերկոցի ժողովողը կոհելետն է, և ուրեմ այդ ժողովողի կիրկին հին տարգմանությունը դա, այդին տարգմանություն մգար չենք դիտել ինչև, որ շատ տարպեր էր մեր կիտցած պաշտոնական ասպարշունչի տարգմանություն են, և վերջը լևոն Վերբեդրոսյանը, որ ասորակել էր, է, անիգա ասուց տվա, որ այդ տարգմանությունը առաջին տարգմանությունն է, որում մեջ կան շատ ասորերեն է պաներ, ասորերենի հետքեր, որվեր եվ որ տարգմանեք, տարգմանության նախկին լեզուն էր ման կմանա։ Եվ հավանապար այս է, որ Սահակ պարտևը պոպոկության ենտարգեց, կարի որ Սահակ պարտևը լավ ունարենք իր, կարի որ ինքը
բան ձնաձեր ինչ որ գստեն Հայաստանի մոդիկ ունական գայստության բաները մեկ մեջ ուրեմն իր գրտությունը առանձեր Բյուզանդիոն, ինք ձնաձեր Կեսարիա, Սեզարիա ուրեմն Կեսարիա բանի մոտ Հայաստանի մոտ շատերում ուրեմն Բյուզանդիոն առանձեր, ինքը շատ լավ ունարեն գիլեր ուրեմն երկրորդ թարգմանությունը Մաշտոցի օրով բերել դեպին երկրորդ բանը օրինակներ ասվարշուն չի եւ այդ օրինակները տերողներն էին Եսնիկը եւ Գորյունը իրենց հետ Բյուզանդիոն են որպես երկրորդ թարգմանություն մալլա ինչու որովհետեւ այդ թվականներ նախ հավանաբար անդրադարձած էին որ հայերեն թարգմանությունը ինչ որ ունեին շատ ճիշտ չէր եւ հետո ունարեն են եղած չէ ասորերենի բաները կային եւ երկրորդ այդ թվականներում հայ եկեղեցին արդեն ասորի եկեղեցին են խնդիրներ ուներ Եվ հայերը ուզեին ասորական աստեթութենը հերու մնալ։ Եվ հետաքրքրական է, երբ որ գարտանք հազար պարբեցին, հազար պարբեցին շատ շախտական կերպով կխոսի ասորեներուն մասին։ Մանավան այդ թվականներուն և բարտանալ պատերազմեն դետ աբելին։ Աս երեկույթին ասորը եկեղեցին ուզեր Քանի որ ասորի եկեղեցին պարսիկներու գողմ է կնգատվեր իրենց մոդիկ, իրենց համար ընդունված։ Եվ ապա իրենք հայկական հայոց եկեղեցին վրա կուզեին իրենց աստեցությունը զորացնել, ասորի կաթողիկոսներ քնելով։ Եվ պաստորեն ցավ բարթևը, ասորիները ցավ բարթևը բարդ գիարնեն, ինչ որ կսեմ, չէ, 428-ին, Սա պարտեվը պիտի տարտրի հայոց կաթողիկոսը լալը, պիտի ածորվի երեք տարի, մինչև 431-ը։ Եվ այդ շրջանին բաս ասորիներ պիտի կան և դառնան Հայաստանի կաթողիկոս։ Ուրեմն, այդ շրջանին ուրեմն պայքար մը գար հայ եկեղեցվող և բաս և ասորական մշակույթի ներկայացուցիչներում մինչև։ Հետևաբար երբ որ ցախ պարտեվը Հայաստան վերադարձավ, որպեսի թարգմանություններ անել, անմիջապես թարգմանության խնդիրը դարձավ հունարենի թարգմանելու խնդիր, որպեսի հայերենը որպեսի ուրեմն հայերը անչադվին հերանան ասորական ասեցությանը, այսպես այկի խնդիր մարդահնի է։ Բայց անշուշտ ասիգա կրված չէ տարեցի գերվով, պարձապես եվ որ պանը գգարտան, կազար տարպեցին գգարտան, կազարի մոտ կտեսնենք, որ կա շատ տորա, որ հագա ասորական պանը։ Ուսենք շեշտմը և հետպեմը Ղազարը գսել ասորական խավար, լետենև սիղիեն, այդ տարպանը գա, որ դետ ճիշտ է, որ Ղազարը գգարծե, որ իր ունեցավ շժվազություններ մեկ մասը ասորիներին պանն է, բայդ նա եվ ընտանու դրամատություն մգա, եվ Ղազարը եվ որ գբատ մեկ կրելու, կյուդա շատ քիչ ուզե անդրադառնալ գրելու քույրի ասորական առաջին պորտերում մասին, շատ քիչ ուզե խոսի, հետաքրքրական երևույթ է, ինչ որ է, գրելու քույրը քիչ է շատ պաստորեն գիտենք առաջին բագած թարգմանությունները, ուրեմն ասվարշունչը, որ հիմնական թարգմանությունն է այդ շրջանի, գտնագրել որ հինգերորդ տարը թարգմանության տարմն է։ Եվ անշուշտ կա խնդիրը, որ ինչպես կլավ որ գրաբարը այնքան գեղեցիկ և այնքան գադարյալ, մեկ անգամ են 39 գիրք թարգմանելու կարող։
ինչպես կան դասկապացել։ Սկզբից ասպաները եւ ադը արտեսության համարը, ատորը բարե բորգը սեն բոր հին հայերը կրապար մշակած էին արդեն եւ ուրեմն երբոր աշ պետք է խավ արդեն պատրաստ դեր։ Նա արաջի կրապարը թակավորական քաղաքի եզու էր։ Խոսակցի եզու էր։ Թակավորական քաղաքի եզուն անպայման պան լեզումը չլար, քյուղական լեզումը չլար։ Երկրորդ, եթե նայ, հայերը քրիստոնեությունը ընդունեցին, պատարավես, երեկ այրում մեկ տվականի։ Չէ։ Այդպես։ Երկրեմուկյուտը եղավ 404-405։ Հայրում դարի։ Հարյուր դարի հայկական եկեղեցիներում մեջ ձեզ պատարավ եւ այլն եւ արդեդարան կարտացին, աստվաշունչ կարտացին։ Ես, եթե գղերագան, եթե ինձի գղեր գենտարոն, քյուղմա, մեմա ծերկս կարնեմ աբիդարանը, կսկսիմ Հովանեսի պանը, մեմա պարտրածայն, ոչտե հունարեն դիտարտամ, այլ պարտրածայն հունարենը հայերենի վերածելով կտարկմանեն, չէ, ամենը թույն տարում է արցիկա, եթե հունարեն դիտես, հայերենը խոսիս, կնատարկմանեն։ Մեկ, երկու տարիներ վերջը ազիկակիրկը կկործե փոցքի դեմ։ Այն մասը, որ ես թարգմանեցի Թերանացիչը, ասոտ ես են Թերանացի թարգմանություն։ Երբ որ Թերանացի թարգմանությունը հարյուր դահի գտա, պարձ է, որ լեզուն ծեպապորտած կլա։ Եվ ուրեմն, այդ անքիր թարգմանությունները շատ բարձկերով կմտնեին թարգմանվելիք քրքի ժամանակ։ Հետևը պար կրապարի քերեցիկ կատարյալ ման, գիտեք, շճապասան ծենք, լեզումը չիրա կատարյալ, գամ լեզու է, գամ լեզու չէ, կատարյալ լեզու, փոլոր լեզուները կատարյալ են, եթե լեզու են։ Միան պարպարները կատարյալ չէ, բայց անոնք հանգրդան պարելավ դիկ։ Ուրան, խորի որ այդ պանա, այդ պրոբլեմը կլուծվի, եպ որ մեր մտածենք, ինչպես ձեսը դեղի ունեցավ մեկ պարում ինպարցքին և այնավերի վերման կասկնալ ինչու կիրկերը լեզուն ուրեմբորվով տարգմանեցին, այնքան կատարյալ է։ Լավ, ինչ որ է, առաջոն այստեղ գնանք տարգմանություններում խնդրին կարճապատկը շարմալում։ Հիմա պատրես կուզեմ ասել, որ քանի որ մենք առաջին կասմա, առաջին շապատը կասչրինք, կալ շապատ, հիկ շապտինք, ժամը երեկ են մինք, դիլիեն Վիկտորյան դիպացայգայում է։ Այդ ժամում մենք դիլիանեն այդ կասերեն մինք։ Ես չեմ կարող կան, քանի որ ֆրանսերենի դաս կա ջամին։ Ինչ շատ։